Ես կարևորում եմ այս նախագիծը եւ դուք որ մատնանշեցիք, որ հեղափոխական մոտեցում է մեր երկրի համար, բնականաբար ինչ-որ չափով սա զսպելու է այն ախորժակը, որ ունեն պաշտոնատար անձիկ, սակայն որպեսզի իրոք հեղափոխություն լինի մեզանում, կարծում եմ պետք է հետադարձ ուժ ստանա այս օրենքը, որովհետև ինչ կա չկա, արդեն ապօրինաբար հարստացան թալին բրձան։ Սա տարել են այս երկրի։ 2 միլիարդից ավել Հայաստանի Հանրապետության եղած չեղած ունեցվածքը արդ երկրում է գրանցված, դուրս են անել։ Հա 29 միլիարդ, շուրջ 29 միլիարդ այս տարի անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Երբ 2.7 միլիարդ է մեր բյուջեն։ Եթե մենք ուզում ենք իրականում գործ անենք, ես չեմ ասում բերենք դատենք այդ պաշտոնյաներին, գոնե հնարավորություն ընձեռնենք այս օրենքի ընդունումով, այնպիսի հետադարձ ուժ տանք, այնպիսի հնարավորություն տանք, որպեսզի այն, որ ժամանակին ապօրինաբար հարստացել են եւ երկրին հասցրել են այս վիճակին, այսինքն մնացել ենք մենք ժողովուրդս ու Սևանա լիջել, բան չկա տանելու, էլ գետնի երես եղածը, տագին դերք եղածը, բոլորը ասում է փոշիացվեց, մեղմ ասած, իսկ իրականում թալանվեց։ Հիմա Տիգին Հովհաննիսյան, ինչպիսին է ձեր կարծիքը, որպեսզի մենք կարողանանք հետադարձ ուժ տանք այս օրենքին։ Թե չէ այդ բանը չկա, որ ապօրինաբար անեն հարստանան։ Ողջունելով այս օրենքի նախագիծը գաղափարը, ես չգիտեմ, հնարավորություն ընձեռնենք, որպեսզի կարողանանք տարածը հետ բերենք։ Այլապես հիմա ավելի շատ է եղածնել են դուրս հանելու, եթե գիտեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Մարգարյան, ձեր հարցադրման մեջ պարունակվող բովանդակային թվային հատվածին չեմ անդրադառնա, որովհետև թերևս նաև դրա նյութեր չունեմ, թե այդ ինչքան դուրս եկավ, ինչքան դուրս չեկավ եւ այլն։ Հետո դրանք պնդումներ են, որոնք ձեր տեսակետն են, բայց դրանք ապացուցման կարիք ունեն։ Այս մասը թողեմ մի կողմ։ Հիմա անդրադառնամ, թե ինչպիսին է իմ կարծիքը հետադարձ ուժի մասով։ Իմ կարծիքը այստեղ մեղմ ասած նշանակություն չունի, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրություն գոյություն ունի եւ խստացնող կամ վատթարացնող օրենքը հետադարձ ուժ չունի։ Խստացնում է սա իրավիճակը։ Անկասկած այո։ Կարող ենք հետադարձ ուժ տալ։ Կներեք, ես մենախոսության համար ոչ։ Եվ այդ հետադարձ ուժը, հարգելի գործընկերներ, հետադարձ ուժը չի կարող լինել որևէ պարագայում, ես միշտ մի օրինակ եմ բերում, թույլ տվեք ես բարձր ամբիոնից էլ հնչեցնեմ։ Մենք մի քանի տարի առաջ, նաև լրատվամիջոցների համար շատ, այսպես ցայտուն օրինակ, հա, մի քանի տարի առաջ մենք ապաքրեականացրեցինք վիրավորանքն ու զրպարտությունը։ Լավ, վատ, ճիշտ, սխալ, ապաքրեականացրեցինք։ Այսօր քաղաքացիական պատասխանատվություն է նախատեսված դրա համար։ Շատերդ հա կարող եք համարել, բոլորս կարող ենք համարել կամ տարբեր մարդիկ, որ կա վիրավորանք, զրպարտություն եւ այլն։ Պատկերացնենք, որ մենք 1 ամիս հետո, 2 ամիս հետո կամ ինչպես այս օրենքի դեպքում, հա, մի քանի ամիս անց քրեականացնում ենք զրպարտությունը։ Մենք քրեականացնելուց հետո գնալու ենք հետադարձ նախկին հրապարակումների կամ զրպարտչական հոդվածների ետևից եւ ասենք այ դրանց համար դատենք։ Մենք դա չենք կարող, նույնիսկ եթե բուռն ցանկություն ունենանք։ Հետո ապօրինի պարոն Մարգարյան ջան, ձեր գնահատականը իհարկե քաղաքական է, այսպես վերջում, հա, այլ որ բան չմնաց, չգիտեմ ինչ։ Հավատացած եղեք ապօրինի հարստացման ցանկություն, մղում եւ այսպես մեծ հակում ունենալու դեպքում այնպես չի էլի, որ հնարավոր չէ կոռուպցիոն սխեմաներում ուրեմն ներգրավված լինել։ Այնպես որ հետադարձ ուժի խնդիրը կարճ ասեմ, հնարավոր չէ։ Պարոն Մարգարյան, համեցեք, դուք ինձ իջեցրեցիք։ Շնորհակալություն, նախ շնորհակալություն ձեր անկեղծ պատասխանի համար, Տիգին Հովհաննիսյան։ Ինչ վերաբերում է սահմանադրությանը, եթե մտքերից տեղ լինի, այնքան այդ սահմանադրությունը խախտվե, այդ սահմանադրությունը խախտված չէ, որ առանց դատարանի որոշման մեր քաղաքացիների գույքի ունեցվածքի վրա տակը կալանք է տնում, բռնագանձում է իրականացնում առանց դատարանի, սա սահմանադրությանը չի հակասում։ Այնքան օրինակներ կարող ենք բերել։ Հիմա ես ուղղակի իմ կարծիքս է, ես չեմ ակնկալում պատասխան, արդեն իսկ դուք անկեղծորեն պատասխանեցիք, ես ուղղակի իմ ելույթում կանդրադառնամ եւ կփաստեմ, որ եթե մենք ուզում ենք այս օրենքը իրոք հեղափոխական լինի, պետք է այն ամբողջ եղած չեղածը, որ տարել են, հնարավորություն ստեղծենք, գոնե մի մասը հետ բերենք։ Գոնե ինչ-որ չափ հետ բերենք։
առանց պատասխանատվության ենթարկելու քրեական։ Ես չգիտեմ կարելի է տուգանք սահմանել եւ այլն, որ չբերեն տան։ Սա է։ Պարոն Մարգարյան, այս օրենքի շրջանակներում մենք քրեականացնում ենք, ինչ տուգանք սահմանենք, ինչ ասենք լավ էլ ինչ կլինի, բեր, հա, այդ ձեր պատկերացմամբ, ասենք բեր տուգանքով ազատվի, նախ եւ առաջ այդ ամեն ինչը պիտի ապացուցվի օրենքով սահմանված կարգով վարույթի շրջանակներում։ Ոչ մեկ չի վերացրել, գիտեք մյուս հանցագործությունները, մենք ընդհանրապես այս վերջին մյուս հանցագործության մասին ենք խոսում, վիճակի մասին։ Այն մյուսները ոչ մեկ չի վերացրել, եթե ինչ-որ բան պետք է ապացուցվի, ձեր ասած, այսինքն ճշմարիտ է, դա պետք է ապացուցվի վարույթի շրջանակներում։ Ես դա ուղղակի որպես նաև իրավաբան եմ արձագանքում, հա։ Իսկ մնացած դեպքերում, որ ասում եք սահմանադրությունը, չգիտեմ, որ խախտել ենք, հիմա ինչ առաջարկում եք, նախ ես համաձայն չեմ, որ սահմանադրությունը խախտված է այն դեպքում, եւ երկրորդն էլ ինչ սահմանադրությունը խախտելով օրենք հիմա ընդունենք, դա եք առաջարկում։ Ինձ թվում է չէ։